Իմ շատ սիրելի հետևորդներ, առևտրի վիդեոյա, թանկացումներ չի եղել, ասեմ չի եղել էր, օղու վրա էր թանկացումներ եղել, ու մեկ էլ շաքարավազ չկար խանութում, ասեցին վաղը կստանան ու մի քիչ թանկ կլինի, այսօր շաքարավազն առել եմ 520 դրամով, հացը նույն գնին էր, լավ ժողովուրդ ջան, սպասենք տեսնենք գլխներիս ինչ է գալիս, հիմնական ինչ որ պետքա որ առնվեր, դրանց վրա թանկացումներ չկար, գնացինք. Կարևորը հաց, ձյաձին սիգարետ արդեն բացել է, կանաչեղեն, թարխունեն վերցրել, որ ձվով ուտենք ու լիմոն, հաջորդը, Անահիտի համար սենց մի հատ գուաշ եմ վերցրել, ձուն էժաներ 40 դրամ էր, 10 հատ ձու եմ վերցրել, էժանացիր էլ, շաքարավազը, մի րոպե, շաքարավազը 520 դրամ է կիլոգրամը, սենց պաչկայով ներեսի, ռուսականնագումից որ թե, հիմա դերանք որտեղ ինը, միատ հիմա, նայեմ ասեմ, նյույթ պրայս ոզինը վարվինի, չէ, հայկականն է, այս նորող երբ պարուչիկա անուն է, հայկական արտադրության, 1600 դրամ, դես սա Հուսեին ագալիս արդեն, ոպշում, 1600 դրամ, տեսնենք ինչ է, Պրոշյանի կոնյակի գործարանն է պատեթավորում, մենու առաջինը Հուսեին ագալաց, հա, հա, Սոպանյատնա, թանկեր, կաղամբը, կաղամբը միշտ է թանկեր, տեսեք ինչ մեծ կաղամբ եմ առել, հազիվ եմ տուն հասցրել ես կաղամբը, 100 դրամ, ուղղակի տեսա հավեսը տվեց դրամար վերցրեցի, աննա ինչ փոքր կաղամբ հաջորդը, աղ եմ վերցրել, աղ էժան էր, 130 դրամ էր, ես ինչ աղեր չգիտեմ, 130 դրամ, քեզ եմ վերցրել, կյանքս, գուաշ, գալինա, մագի, գալինա չէ, գազա, կոֆե, չեր թանկացել, գազար ու կարտոշկա, կիլոն 300 քանի դրամ է կարտոշկան, դա ահավոր թանկա իմ կարծիքով, բայց հայլ տենց է եղել, հոգողություն չի եղել էլի, ստեղ ժավել եմ վերցրել մի հատ, վերցրել եմ մակարոնի տեսականի, այսենց ռուսական մակարոնները ժողորդ ենքան հետաքրքիրն է, նայեք ինչ հետաքրքիր է, ինչ սիրուն է, 300 դրամ կիլոգրամ է, սենց եմ վերցրել ու 60 արարատյան 450 դրամ, ու մեկ է սպագետի, ու մեկ էլ այս երեխեքի սիրած մակարոնից, երեխեքի այս մակարոնից շատ են սիրում, հա չէ, սրանք վերցեցի, որտև սրանք լավ են, նրանք չեն էպում, ու մեկ է նույն պիստալիտ են կարը, բայց մեջի բաները չկար, մեջի, նույն սնեղվեց, որովհետև մենք իրան պիստալիտ են կարը, պարձվում ալը տուր նոյ, մեջը գիտեք ոնց է, են բաները որ կան, ոնց է, բաներ են դնում մեջը, այսօքը ճարդեմ, հասկացակ էլ են կլոր, ու հետը չկար, մեկ ուր էինք, ես էլ եմ իշում, որ ունենք, բայց որտեղա չեմ իշում, այսնենց կրակում է, նոյ են եղվեց, որտև էրեք իրան առել է էլի, սենց ճարդեց, ատենց, ես կան բան, ծախսել եմ 8000 դրամ, բա, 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 տեսնենք ինչ էր ասպասում, հաջորդ բանի ժամանակ, մի սպան չէ յարը տեսակ չէ, մի սպանի իրտենց բանը չէ յարը, բարտանը, տենանք էլի, ինչա կողնեց գալիս։